ասենք ես որ բուն թեմային, բուն թեման, որ ես ուզում եմ դες ներկայացնեմ, դա Հայաստանում հնարավոր քաղաքական զարգացումներն են, ինչ կարա տեղի ունենա, ինչ կարա տեղի չունենա և ընդհանրապես այս նախաձեռնությունը, որ մենք ունենք, դրա դեր ու նշանակությունը ինչքանով է ինքը ակտուալ կամ ակտուալ չի։ Այս մասին եմ ես ուզում ձեզ հետ խոսեմ, հաշվի առնելով այն փորձառությունը քաղաքական, որ կյանքի բերումով ես ունեցել եմ։ Դա ձեզ էլ օգտակար կլինի, որ ասենք, եթե ինչ-որ մի քաղաքական նախաձեռնության եք առնչվում, միանգամից գնահատեք այդ նախաձեռնությունը հաջողություն կունենա, թե ջախջախվելու է ինչպես ասենք նախկին շարժումները։ Ինձ համար ասենք մի առանձնիկ խնդիր չի, ես 5 րոպեում որևէ մի նախաձեռնության, որ լսում եմ, կարդում եմ, կամ գնում եմ մի հատ իրենց հանրահավաքին 5 րոպեն ինձ երիկա, որ ես հասկանամ, այս շարժումը կջախջախվի, թե ինչ-որ հնարավոր է որոշակի գոնե փոքրիկ ինչ-որ արդյունք տա։ Այսօր ես ոչ մի անգամ չեմ սխալվել։ Ինչու չեմ սխալվել, ես հիմա ձեզ ուզում եմ ներկայացնեմ այն ուսումնասիրությունները, որ կյանքի բերումով արել եմ, որ ձեզ էլ օգտակար կլինի։ Ուրեմն, որպեսզի հասկանանք, թե ընթացիկ քաղաքական այդ կառույցները, նախաձեռնությունները, որ կան, իրենք կարողանան ազդեցություն ունենալ երկրի կյանքի վրա, թե չէ, մենք պետք է հասկանանք, դրա մենք պետք է հասկանանք իսկ երկրում ինչ է կատարվում իրականում։ Զուգահեռ բերում մարդու օրինակի վրա, պատկերացրեք ինչ-որ մի հատ հիմա մարդ կա, մենք էլ բժիշկներ ենք և մտահոգ ենք և ուզում ենք, որ ասենք իրան ինչ-որ ապաքինենք, լավ կադունենք իրան, մենք պարտավոր ենք իմանալ իր ախտորոշումը։ Եթե մենք իր ախտորոշումը չունեցանք, մենք ինչքան է սրտացավ լինենք, այդ մեր առաջարկները իրեն, հավանականությունը, որ ի վնաս իրեն կլինի, դա շատ մեծ է, չէ՞, նույնիսկ չի էլ կարելի, ասենք եթե դու չգիտես իր ներքին օրգաններից որն է անհանգստացնում, ինչ-որ դեղեր տա, որ կարող հակացուցված է կոնկրետ այդ հիվանդությունը և իր մոտ բորբոքում առաջանա, և դու մեծ սրտացավ լինելով հանդերձ իրան վնասես ընդհուպ մինչև ասենք մահվան։ Հիմա եթե նայում եք մեր քաղաքական դաշտը, ապա մենք 25 տարի նախաձեռնությունների մեջ ենք անընդհատ, դժգոհ ենք, ուզում ենք փոխենք երկրի վիճակը, բայց մեր հասարակությունը դրանից դեգրադացվում է, իշխանությունները դառնում են ավելի վատ, երկիրը քայքայվում և դառնում է ինչ-որ մեծ անհույս վիճակ։ Սա նշանակում է, այնպես ամբողջ 25 տարի մենք նման ենք եղել են բժշկին, որը չի ունեցել այդ ախտորոշումը, իրան թվացել է թե ունի, փորձել է ինչ-որ բաներ անել, բայց արդյունքում ինքը վնաս է կրել։ Այս մեր իրականությունը։ Ուրեմն ես ինքս 88-90 թվականներին ակտիվ մասնակից եմ եղել հայոց համազգային շարժման, Արցախյան, բայց շարքային մասնակից եմ եղել, ես ոչ մի անգամ արտակ չեմ բարձրացել և մեծ ոգևորություն էի ապրում։ Հետո ունեցանք անկախություն, ունեցանք մեր իշխանությունները, երբ որ այն մարդիկ, ում որ ժողովուրդը որպես կուրք պաշտում են, այդ մարդիկ գնացին դարձան նախագահ և մյուս պաշտոնյաներ և բոլորը սպասում էին, որ հիմա արմատական փոփոխություններ կլինի երկրում և այդ անարդարությունները, որ կային սովետական շրջանում կլինեն, մենք այդ հույսերը ունեինք։ Բայց անցավ 1-2 տարի և տեսակ որ չի ստացվում։ Ես լավ հիշում եմ 92 թվականին արդեն հասարակության մեջ տարածվում էր այն դիրքորոշումը, որ մեզ խաբեցին։ Այս շարժմանատարները իրականում ազգի համար մտահոգ մարդիկ չէին, իրենց պետք էր հարստանալ, իշխանության գալ և իրենք մոլորեցրին ժողովրդին և կարողացան օգտվել դրանից, եկան իրենք իշխանության և իրենց հարցերը հիմա կարգավորում են։ Հասարակության գերակշիռ մասը այդպես էլ մտածում էր։ Ես ինքս էլ որոշակիորեն, ես էլ էի այդ կարծիքին, որ բանա, մենք մոլորվել ենք, մենք խաբվել ենք։ Այնպես ստացվեց, որ 93 թվականին ես առաջարկ ունեցա դառնալ հայոց համազգային շարժման կուսակցության պաշտոնաթերթի գլխավոր խմբագիր, ասեմ դա իմ կամքից անկախ էր, կուսակցության մեջ 2 բևեռներ կային և խմբագրի հարց կար, ընդդիմադիր ֆրակցիան ուզեցել էր, որ ես լինեմ խմբագիրը, դեպքում իրենք ինչ չէին ճանաչում, իմ հոդվածներն էին կարդացել, և այնպես ստացվեց, որ դարձա իշխանության
թերթի գլխավոր խմբագիր եւ ամբողջ 3 տարի ես իշխանությանը նարսիս տեսնել առաջի դեմքերով մնացածներով ինչ կատարվում եւ ես լինելով ֆիզիկոս ով սովորեցրել են ուսումնասիրություններ կատարել պատճառը հետևանքից տարանջատել հետևանքներին չտրվել ես սկսեցի ուսումնասիրել իշխանական համակարգ մի որոշ ժամանակ հետո ես հասկացա որ ժամանակին որ ես մտածում էի ու ժողովուրդն էլ մտածում էր ինչպես հիմա շատերն են մտածում որ այս իշխանություններինն են այնտեղ չար մարդիկ են նստած եւ իրենք ամեն ինչ անում են որ մեզ համար վատ լինի ես ներսից տեսա եւ հասկացա որ ես իրենք իսկապես ծրփեր չեն լավ մարդիկ չեն բայց այն խնդիրները որ կա իրականության մեջ այնքան էլ ես մարդկանց հարկով չպայմանավորված որտեղ ես տեսնում եմ ինչ որ մի որոշում են կայացնում նախագահի մասնակցությամբ եւ այդ որոշումը սպասում ես որ կյանքում ինչ որ մի դրական արդյունք գիտեն տեսնում ես չկա ինչ որ կեսից մեռնում էր կամ աղավաղվում էր իշխում էր ստորին օղակները եւ այդտեղ չէր ասում այդ որոշումը շատ այդպես դեպքեր ա եղել ու ես ինձ համար հասկացա որ ճիշտ չէ այն տեսակետը որ ես իշխանություններով պայմանավորված մեր կյանքի ես բոլոր դժբախտությունները որտեղ հարցեր կար ես դա պատասխանը չէի ստանում բացի դա ես ինձ հարցնում էի լավ իսկ ինչ ունենք այս տեսակ իշխանություն ունենք ինչու՞ ուրիշ իշխանություն չունենք ասենք նման է եվրոպական երկրների ինչի ասնի մարդիկ չեն ինչի են այս կարգի մարդիկ եւ 96 թվականի ընտրությունից հետո ես հեռացա իշխանական համակարգից ինձ համար որպես ասենք ֆիզիկոս որպես ես երբեք էլ ես քաղաքագետ չեմ համարել որպես մարդ որը ուզում է հասկանա ինձ համար բարձր որ լիքը հարցեր մնացին ինձ հետ ես հասկացա որ իշխանություններով չի եթե դուք ասում եք իշխանություններն են մեղավոր ես հասկացա որ դա ինչ չի եւ հենց այդ ժամանակ ես հոդված գրեցի այդ ժամանակ Վազգեն Մանուկյանը դա պայքարում էր Տեր-Պետրոսյանի դեմ եւ այդ հոդվածի մեջ գրեցի որ եթե այս Տեր-Պետրոսյանը գնա ու հաշին գնա դուք կտեսնեք որ ոչինչ չի փոխվելու կյանքում այդտեղ այդ ժամանակ ակտիվ քաղաքական շարժում էր եւ ինձ համարեցին ազգի տաղաճան որ ես պայքարի վրա սառը ջուր եմ լցում ես խփում եմ ժողովրդին մոլորեցնում եմ բայց ինձ համար դա պարզ էր եւ իրենց ինչպես եկյատուն են ասում թողնենք այն տղան գնա իր ճանապարհով ես ասեցի լավ դուք ձեր պայքարը շարունակեք ես գնում եմ ուրիշ ճանապարհով փորձեմ հասկանամ ինչու մենք այս իշխանությունը ունենք ինչու այս ժողովուրդը ունենք ինչու ուրիշ իրականություն չունենք փորձեմ պատճառները հասկանամ որտեղ ես պիտի ինքս համոզեմ սկսեցի անցյալը նայել ասենք կոմունիստական շրջանը դե հիշում էի մի այդպես մի երանելի մակրություն չկար բարոյական մարդկային հարաբերությունների առումով հետո գնացի առաջի հանրապետություն ուսումնասիրեցի այդ արխիվները բացեցի եւ սարսռեցի արդեն ինձ համար պարզ եղավ երբ որ առաջի հանրապետության իրականությունն ես տեսա ինձ համար պարզ եղավ որ այն ինչ որ կար 93-96 թվականներին դա անսպասելի չէր դա այդ մի քանի հոգու մենգադար ծրագիրը չէր 100 տարի առաջ էլ այդ նույն ամեն ինչը եղել էր երբ որ այս իշխանավորներից ոչ մեկ այն ժամանակ ծնված չէր ուրեմն ինչ խնդիրներ կա մեզ հետ եկող հնից այն ժամանակա թերթերը նայեցի բոլորը ասում են որ մեղավորը դաշնակցականներն են այն ժամանակ էլ մտածում են այս ժամանակի իշխանավորները ես մի քիչ ավելի հետ գնացի ինձ հաշտվեցի լավ իսկ ինչու ժամանակը այդպես էր էլ ավելի հետ գնացի 100 տարի 200 տարի եւ ինչքան հետ էի գնում այնքան ես հետահայաց որ հետ էի գալիս հասկանում էի թե որ այն իրականությունը որ կա Հայաստանում հենց դա էլ պիտի լիներ ինքը պատճառահետևանքային կապի մեջ այդ պատմության հետ իր անցյալով սա գալիս է մարդկային հարաբերություններ են ձևավորվել որոնք որոշում են մեր կենցաղը մեր իրականությունը դրանից է ձևավորվում մեր իշխանությունների հարաբերությունները վերաբերմունքը ժողովրդին ազգին պետության եւ մենք ունենք այս ամեն ինչը սա որևէ մեկի ստեղծածը չի ու որևէ մեկին հեռացնելով կամ ոչնչացնելով ոչինչ չփոխվի իրականությունից ինչ որ բանը փոխվի բայց դեռ մի կարևոր հարց կար ես ինձ հարց եմ տալի արդյոք մենք ամբողջ կյանքում այսպես թափթփված ենք եղել հնարավոր է չէ կա այդպիսի խոսք որ այսպես եղել ենք այսպես կանք այսպես է գնա եւ ոչ ոք չփոխվի ես ասեմ քիչ շատ հերու գնամ դա ինձ շատ կարևոր է որպես վերլուծաբան որ ուզում ես հասկանաս կարող պարզի որ ասենք դու բնածին սա քո նորմալ վիճակն է պարզը թափթփված վիճակ է այդ դեպքում եթե ուզում ես փոխես այլ մոտեցումը մեկ այլ հարց է եթե դու եղել ես առողջ ինչ որ ժամանակ բայց հետո ինչ հանգամանքների դեպքում դարել ես թափթփված արդեն դա մի քիչ ուրիշ մոտեցում է պահանջում այդտեղ գենետիկա սա արդեն մի քիչ ուրիշ հարց շատ հետ գնացի ուսումնասիրելով եւ նորից ապշեցի որ կարդացի
շատ հին ժամանակներում, թե ինչ կազմակերպված հանրություն ունեցավ այս ժողովուրդը, ինչ վեր գաղափարներ օգտագործված, ինչքան կարգավորված է եղել իր պետությունը, որ ուրիշները նախանձել են հայերին, որ եկել են այստեղ ապշել են ասում են, ոնց է կարելի, որ այսպիսի կարգով եք ապրում, որ ոչ ոստիկան ունեք, ոչ հարկահան ունեք, կարգեր ունեք, եւ դուք այդ կարգերով առաջնորդվում եք, կամ վկայություններ, որ ուրիշ ժողովուրդներ եկել խնդրել են մեր թագավորներին, որ մենք չենք կարողանում կարգին կառավարենք, մեզ վերցրեք դրսերի թերի տակ, մեզ էլ կառավարեք, մենք էլ սովորենք, թե ասենք ինչ է նշանակում նորմալ կառավարենք։ Հետո կարդում ես մեր էպոսները, տեսնում ես, որ այն հին շրջանի մասին որ կա, այնտեղ եւ արդարություն կա, ամեն ինչ կա։ Այսինքն հայ ժողովուրդը պարզվեց շատ երկար ժամանակահատված ունեցել է կարգավորված պետություն, բարձր արժեհամակարգով, եւ ինչ-ինչ պատճառներով ինքը ընկել է աղավաղումների տակ, ահավոր այսպես շրջումների տակ, հետո ուրիշների լծերի տակ եւ այդ դժվար ճանապարհը անցնելով ինքը այդ իր լավ հատկանիշները կորցրել է, մնացել հոգու խորքում, գոյատևելու, հարկադրված լինելով գոյատևել դժվարին պայմաններում ինքը ձեռք է բերել որոշակի գծեր, որ կարողանա գոյատևի, դրանք հիմա դարձել են բնավորություն, հիմա դարձել են բնաշիչ։ Եվ արդեն պարզ էր լինում, որ հենց այս իրականությունը տունել ենք։ Սա ես ասում 96-97 թվականներ, որ ես ուսումնասիրությունները արեցի, ինձ համար արդեն պարզ էր, որ ես հասկացա, թե ինչ է կատարում մեր իրականության մեջ, բայց մի հատ էլի որպես ֆիզիկոս, որպես մտածող մի խնդիր կար։ Ես իմ առաջ դնում եմ, ասենք 88 թվականի հայությունը, որի ժամանակ ես եղել եմ երիտասարդ, ես հիշում եմ։ 88 թվականից հետո տեղի ունեցել ազգային ազատագրական շարժում, մարդիկ գաղափարակայնացել են, մարդիկ պատերազմ էին գնացել, մի հատ փոխվել էին դեպի դրականը, ասենք իրենց դրական ստիմուլ էր տրվել, իրենք այս մակարդակից բավական բարձրացել էին, հասել էին ինչ-որ նպատակների եւ հետո աստիճանաբար գնացել էր քայքայում։ Հիմա եթե դու նայում ես պարզ թվաբանությունով, ապա այս հասարակությանը դու տվել ես դրական իմպուլսներ, հետո բացես թողը ինքը եթե անկնի, գոնե սրան մոտիկ պիտի լինի, չէ՞, ասենք վերադառնա իր նախկին վիճակին։ Բայց եթե որ նայում էինք մեր իրականության, ասում են, որ ինք ահավոր շատ է, չէ, մինուս միլիոն, հասկանում ես, հարց էր առաջադրում, բայց ինչ եղավ այս մեջ ժողովրդին, երբ որ ինքը ինչ-որ մի վիճակի է դու իրան դրական իմպուլսներ տվեցիր, բաստովաց պիտի գոնե գա հին վիճակի, չէ, կամ իսկ ճիշտ էին գրել մնացորդային ունենար դրական կարգավորվածություն, ավելի լավ հասարակություն ունենա, ինքան 88-ին էր, բայց նայում ես, ահավոր այլասերված ինչ-որ մի բան, իրար մշուտով ինչ-որ մեր զանգված է դարձել։ Ինչ եղավ այս մարդկանց։ Այս հարցը ես տալիս եմ քաղաքագետներին իրենք, քանի որ սովոր են շատ հեշտ լուծումի գնալ, մի հարց ու պատասխան, ասում են, ուրեմն այս Տեր-Պետրոսյանը ու իր թիմը սրանք չարի հանճար են, չարի հանճար են։ Իրանցից է, որ մենք սենց եղանք, իրանք ինչ-որ, ես ինչ մողանեցին, որ են մեր ընդիր 88 թվականի ժողովրդին, այլասերեցին, փչացրեցին և դարձրեցին այսպես սա, իրանց այդ չարի հանճարի հունարն է։ Իհարկե ես այդ կարգ հեքիաթների չեմ հավատում, իրենք բայց հավատում էին, այդ լոզուններով գնում էին պայքարի, որ մինչև այս ապազգային տարերը չհեռանան, մեր երկիրը չփոխվի, բոլոր գիտեք, այդ մարդիկ հեռացան, ոչ մի չփոխվեց, էլ ավելի վատ եղավ։ Ես էլի այն հեքիաթին մանգեցի լավ թող իրենք իրենց պայքարով գնան առաջ, ես ուրիշ ճանապարհով եմ գնում, փորձեմ հասկանամ ինչ եղավ այս մարդկանց հետ, ինչի այդ մաթեմատիկայում դա խոտորում են ասում, երբ որ ֆունկցիան այսպես գրաֆիկով պիտի գար այստեղ կանգնես, խզում կա, ու ինչա շատ ներքև է, այս խզումի պատճառը դու պետք է հասկանաս, եթե քաղաքագետ ես, եթե չես հասկանում, թե ինչ է եղել ժողովրդի հետ, դու չես կարող իրեն բուժում առաջարկես։ Պատկերացնում եք, չէ՞, ինչ որ բան է կատարվել, ինչ է կատարվել ժողովրդի հետ, ոչ մեկը այս մասին չէ խորհրդում։